Ісус Христос і Сурпаветаран ест Хованнесі, глух ксанерорт. Тапур Герезмана єв Ісусі Харуціна. Եվ կիրակի օրը Մարիամ Մագդաղենացին արավոտյան արշալույսին գերեզման է գալիս եւ տեսնում է, որ քարը գերեզմանի դռնից վերցված է։ Ապա վազում է եւ գալիս Սիմոն Պետրոսի եւ այն մյուս աշակերտի մոտ, որին Հիսուս սիրում էր, ու նրանց ասում է. «Տիրոջը վերցրել են գերեզմանից եւ չգիտենք թե ուր են դրել նրան»։ Պետրոսը եւ մյուս աշակերտը ելան եւ գերեզման էին գալիս։ Երկուսով միասին վազում էին, բայց մյուս աշակերտը առաջ անցավ Պետրոսից եւ ավելի շուտ վազեց ու առաջինը գերեզման եկավ։ Եվ կրանալով տեսավ, որ կտավները այնտեղ էին, բայց ներս չմտավ։ Եկավ նաեւ Սիմոն Պետրոսը, որ նրա հետևից էր գալիս, մտավ գերեզմանը եւ տեսավ, որ կտավները այնտեղ էին, եւ վարշամակը, որ նրա գլխին էր, մյուս կտավների հետ չէր, այլ առանձին ծալված մի կողմ էր։ Այն ժամանակ մտավ եւ մյուս աշակերտը, որ ավելի առաջ էր եկել գերեզման, տեսավ ու հավատաց, քանի որ դեռ չէին հասկացել գրվածքը, թե մեռելներից պետք է հարություն առնի։ Աշակերտները վերադառնալով գնացին իրենց տեղերը։ Հիսուս երևում է Մարիամ Մագդաղենացուն, բայց Մարիամը կանգնած էր գերեզմանի դուրսը եւ լաց էր լինում, եւ մինչ դեռ լաց էր լինում, կրացավ դեպի գերեզմանը եւ տեսավ երկու հրեշտակներ սպիտակների մեջ, որոնք նստել էին, մեկը սնարին եւ մյուսը ոտքերի մոտ, այնտեղ, ուր Հիսուսի մարմինն էր եղել։ Եվ նրան ասացին. «Ով կին, ինչու ես լալիս»։ Նա նրանց ասաց. «Որովհետև իմ տիրոջը գերեզմանից վերցրել են, եւ չգիտեմ նրան ուր են դրել»։ Երբ այս ասաց, դեպի հետևի կողմը դարձավ եւ տեսավ Հիսուսին, որ կանգնած էր, բայց չէր իմանում, թե Հիսուսն է։ Հիսուս նրան ասաց. «Ով կին, ինչու ես լալիս, ում ես փնտրում»։ Նրան այնպես թվաց, թե պարտիսպանն է, եւ ասաց նրան. «Տեր, եթե դու ես նրան վերցրել, ասա ինձ, ուր ես դրել նրան, որպեսզի ես նրան վերցնեմ»։ Հիսուս նրան ասաց. «Մարիամ»։ Եվ նա դարձավ ու եբրայերեն նրան ասաց. «Ռաբունի», որ թարգմանվում է «վարդապետ»։ Հիսուս նրան ասաց. «Ինձ մի մոտեցիր, քանի որ դեռ հորս մոտ չեմ բարձրացել. Ուրեմն գնա դու իմ եղբայրների մոտ ու նրանց ասա, որ ես բարձրանում եմ դեպի իմ հայրը և ձեր հայրը, դեպի իմ աստվածը և ձեր աստվածը»։ Մարիամ Մագդաղենացին եկավ ու աշակերտներին պատմեց, թե ինքը տիրոջը տեսել է, և նա իրեն այս բաներն է ասել։ Հիսուս երևում է աշակերտներին։ Նույն կիրակի օրվա երեկոյան աշակերտները հավաքված էին մի տան մեջ, որի դռները փակված էին հրեաների վախի պատճառով։ Հիսուս եկավ, կանգնեց նրանց մեջտեղն ու նրանց ասաց. «Խաղաղություն ձեզ»։ Այս ասելով նրանց ցույց տվեց իր ձեռքերը և կողը, և աշակերտներն ուրախացան, երբ տեսան տիրոջը։ Նա դարձյալ նրանց ասաց. «Խաղաղություն ձեզ, ինչպես իմ հայրն ինձ ուղարկեց, ես էլ ուղարկում եմ ձեզ»։ Երբ այս ասաց, նրանց վրա փչեց և ասաց. «Առեք Սուրբ Հոգին, եթե մեկի մեղքերը ներեք, նրանց ներված կլինի, եթե մեկի մեղքերը չներեք, ներված չի լինի»։ Անհավատ Թովմասը։ Իսկ Թովմասը, 12-ից մեկը, երկվորյակ կոչվածը, նրանց հետ չէր, երբ Հիսուս եկավ։ Մյուս աշակերտները նրան ասացին, թե տիրոջը տեսանք, և նա նրանց ասաց. «Եթե չտեսնեմ նրա ձեռքերի վրա մեխերի նշանը, և իմ մատները մեխերի տեղերը չդնեմ, և իմ ձեռքը նրա կողի մեջ չխրեմ, չեմ հավատա»։ 8 օր հետո աշակերտները դարձյալ ներսում էին, և Թովմասը նրանց հետ։ Հիսուս եկավ փակ դռներով, կանգնեց մեջտեղ ու ասաց. «Խաղաղություն ձեզ»։
Ապա թով մասին ասաց. «Բեր քո մատները եւ դիր այստեղ եւ տես իմ ձեռքերը եւ բեր քո ձեռքը ու մտցրու իմ կողի մեջ, անհավատ մի եղիր, այլ հավատացյալ»։ Թովմասը պատասխան տվեց ու նրան ասաց. «Տեր իմ եւ Աստված իմ»։ Հիսուս նրան ասաց. «Որովհետև դու ինձ տեսար, հավատացիր, երանի նրանց, որոնք չեն տեսել եւ սակայն կհավատան»։ Սույն ավետարանի գրության նպատակը։ Իր աշակերտների առաջ Հիսուս բազում այլ նշաններ էլ արեց, որոնք այս գրքում գրված չեն։ Այլ այսքանը գրվեց, որ դուք հավատաք, թե Հիսուս Քրիստոսն է Աստծո որդին, նաև որպեսի հավատաք ու նրա անունով հավիտենական կյանքն ընդունեք։